Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ 1918 թվականի հենց մայիսի 28-ին Ղարաքիլիսայում, Բաշապարանում, Սարդարապատում հայկական կանոնավոր ուժերն ու կամավորականները դարձյալ ճակատում էին կյանքի ու մահվան կռիվեր։ Արդար այդ կռվով վերականգնվեց դարեր շարունակ խաթարված, խարխլված հայոց պետականությունը։ Բաց այդ հաղթանակ էր ընդդեմ թուրքերի մեր պատմության փառավոր էջը, որ մինչև այսօր ապրեցնում է յուրաքանչյուրիս։ Մայիսյան այս զորավոր մարտով անկախացանք 9 դար դադարից հետո։ Այսօր հաղթանակի օր է։ Սարդարապատում թուրք զավթիչների դեմ մղած պատմական ճակատամարտի ճիշտ նույն տեղում է հուշահամալիրը նվիրված այս առանցքային վճռական օրվան։ Սարդարապատի հուշահամալիրն այցելել Հայաստանի վարչապետը, նախագահը, խորհրդարանի խոսնակը, այլ բարձրաստիճան պաշտոնյաներ։ Փաշինյանը իր տոնական ուղերձում շեշտել է մեր ինքնությունը, մեր պետությունն է։ 29743 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստանի Հանրապետությունը մեր ժողովրդի ոչ թե կորուստների, այլ ձեռքբերումների արտահայտությունն է։ Վերջին 4.5 դարի մեր պատմության ուղերձը մի կրկնեք այդ պատմությունը։ Արտաքին ուժերի կողմից երաշխավորված անվտանգությունը խաբուսիկ է։ Մենք ինքներս ենք մեր անվտանգության երաշխավորը։ Պետությունը պատասխանատվություն է, ասել է Փաշինյանը։ Այժմ մենք Ադրբեջանի հետ երկկողմ խորհրդակցություններ ենք իրականացնում համաձայնագրի ստորագրման ժամկետների եւ հանգամանքների շուրջ համաձայնությունների հասնելու համար։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև հաստատված է ակտիվ երկխոսություն։ Հայաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետության միջև հարաբերությունները գտնվում են աննախադեպ բարձր մակարդակի վրա։ Հայաստանի եւ Վրաստանի միջև հաստատված է ռազմավարական գործընկերություն։ Հայաստանի միջազգային հեղինակությունը աճում է տեսանելի կերպով եւ այն փաստը, որ 2026 թվականին մեր երկիրը հյուրընկալելու է Եվրոպայի եւ աշխարհի երկու հեղինակավոր ու մասշտաբային միջոցառումներ, Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ գագաթնաժողովը եւ կենսաբազմազանության կողմերի COP17 համաժողովը սրա տեսանելի ապացույցն են։ Խաղաղությունն ու անվտանգությունը դառնալու են Հայաստանի Հանրապետության երկարաժամկետ ուղեկիցներ։ Պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Բոլորի շնորհավորում եմ Հանրապետության օրվա առիթով։ Փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը իր ուղերձում գրել է. «Մեր ժողովուրդը հաղթեց 1918 թվականի մայիսյան հերոսամարտերում, քանի որ թվացյալ անհնարինը չկոտրեց ոգու ամրությունը։ Հաղթանակ չխոստացող ամեն տեսակ ռացիոնալ հաշվարկները պարտվեցին արժանապատիվ ապրելու աներեր-կամքին։ Հավատը ուժեղ գտնվեց վախից»։ Սարդարապատի ոգին մեր ժողովրդից օտարելն անհնար է եւ վտանգավոր է այդ փորձը կատարողների համար։ Այս մասին Հանրապետության տոնին նվիրված ուղերձում նշել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Հանրապետության տոնի արդիվ ուղերձ է հղել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Վեհափառ հայրապետը տոնական ուղերձում շեշտել է, որ հաղթանակները հնարավոր են համախմբվելու դեպքում։ Այս տոնական օրը աղոթում ենք աշխարհասփյուռ մեր ժողովրդի խաղաղության ու բարօրության, մեր բանակի հզորության, մեր պետության անվտանգության ու առաջընթացի համար, նշված է հայրապետի ուղերձում։ Բաքվի զինվորական դատարանում Ռուբեն Վարդանյանի դեմ շինծու հարուցված քրեական գործով հերթական դատական նիստը շարունակվել է։ Հիշեցնենք, նա ապօրինի կերպով մեղադրվում է Ադրբեջանի քրեական օրենսգրքի մի շարք հոդվածներով։ Տուժողներից մեկը հայտարարել է, որ իր որդին Մարտակերտում զոհվել է հայկական զինված ստորաբաժանումների կողմից։
Լաչինի շրջանում միջազգային նոր օդանավակայանի բացման արարողությանը մասնակցելու է նաև Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Թուրքիայի նախագահից եւ Ալիևից բացի օդանավակայանի բացման պաշտոնական արարողությանը մասնակցելու է նաև Պակիստանի վարչապետը։ Սա 44-օրյա պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում կառուցված ռազմական, ինչպես նաև քաղաքացիական նշանակության երրորդ օդանավակայանն է։ Միացյալ Նահանգները շարունակում է աջակցել տարածաշրջանում խաղաղության ու կայունության նպաստելու ջանքերին, որոնք վճռորոշ են Հարավային Կովկասի բարգավաճման համար։ Այս մասին ասված է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի Ադրբեջանի անկախության օրվան նվիրված ուղերձում։ Մենք ուրախ ենք Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի տեքստի վերաբերյալ ձեռք բերված համաձայնության կապակցությամբ ընդգծել է նա։ Ռուբիոն նաև ընդգծել է, որ Ամերիկան ցանկանում է խորացնել գործակցությունը Բաքվի հետ ամբողջ տարածաշրջանի համար խաղաղ բարգավաճ ապագա ապահովելու համար։ Ալիևը երբ հրաման տվեց քանդել ու ավերել հայրենականին նվիրված բոլոր հուշակոթողները Արցախում, երևի նորից հիշեց, ադրբեջանցիները այդ պատերազմում դավաճանների թվով առաջինն էին, ավելինն էին, քան Կովկասի մյուս բոլոր ժողովուրդների դավաճանները միասին հաշված։ Ալիև Հեյդարիչը չի մոռացել անշուշտ, որ իր պապերից եւ ոչ մեկը այդպես էլ չդարձավ, ոչ մարշալ, ոչ ծովակալ, ոչ էլ փոխծովակալ։ Միևնույն ժամանակ նրա համար այդքան ատելի հայերը պատմության մեծ հաղթանակին 4 մարշալ, 1 ծովակալ եւ 9 փոխծովակալ տվեցին։ Եթե ատելությունը հայերի նկատմամբ նրա գենետիկ կոդում է արյան մեջ, ապա այդ ինչ վրեժ է վերացնել մի հակամարտության հաղթանակ հուշակոթողները, որին նաեւ իր ժողովուրդն է մասնակցել։ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության մարտական պատրաստության գլխավոր վարչության նախկին պետ գեներալ գնդապետը կարծես տալիս է այս հարցի փաստական պատասխանը, գրելով, թե 1941-ից 45 թվականներին Ադրբեջանը ֆրոնտ ուղարկել է 300,000 էթնիկ ադրբեջանցի, 2 անգամ քիչ, քան հայերն են եղել։ Իդեպ նրանցից 160,000-ը անցել են գերմանացիների կողմը եւ տարբեր գնահատականներով 70,000-ից մինչեւ 120,000-ը ընդգրկվել են նացիստական զորքերի շարքերում եւ կատարել ամենանենգ աշխատանքը հաշվեհարդար խաղաղ բնակչության հետ օկուպացված շրջաններում։ Ռուս բարձրաստիճան զինվորականի պնդմամբ ադրբեջանական նացիստական լեգիոններից մեկը առանձնացել է դաժան հաշվեհարդարով Կուբայում գտնվող ռուսական մի բնակավայրի բնակիչների նկատմամբ, որի համար պարգևատրվել է ամենաբարձր պարգևներով։ Թեման ուսումնասիրած հայ պատմաբանն էլ ասում է, քննարկելու, խմբագրելու ոչինչ չկա։ Ադրբեջանցիները, որ հայրենականի տարիներին առավել հայտնի էին որպես Կովկասի թաթարներ, տխրահռչակ ուղի են անցել այդ պատերազմում։ Մի հատ գեներալ են ունեցել, չունեցել եղած եղած է։ Մոսկվայում իրենց ադրբեջանցիների ներկայությամբ ես դա ելույթունից նշել եմ հետեւյալը, որ այդ որ թվեր են իրենք նշում։ Իրականության մեջ իրենք ասում են Ադրբեջանից հերոսների թիվը, որի մեջ իհարկե ամենածանրակշիռ տեղը մենք հայերս ունենք 26 հոգի խորհրդային Ադրբեջանի տարածքից հերոսներ ենք ունեցել, մենակ երկուսը Չարդախլու գյուղից մարշալներ եւ 12 գեներալ։ Բազմամիլիոնանոց ամբողջ ադրբեջանական ժողովուրդը ավելի քիչ ԽՍՀՄ հերոս է տվել, քան փոքր 150,000-անոց հայաբնակ Լեռնային Ղարաբաղը։ Եվ հենց այդ պատճառով է, որ երբ Ադրբեջանի նախագահ մայիսի 9-ին ստում է, թե իբր Ադրբեջանը տվել է 116 ԽՍՀՄ հերոս, նա այստեղ ներառում է 48 ղարաբաղցի հայերի, ինչպես նաև ռուսների եւ այլ ազգությունների ներկայացուցիչների, ովքեր ապրել են արհեստականորեն ստեղծված ադրբեջանական ԽՍՀ-ում, սակայն որևէ կապ չեն ունեցել ազգությամբ ադրբեջանցիների հետ։ Մոսկվայի Պակլոննայա գարա թանգարանում մարդը գնա նայի տեսնի նույնիսկ հայերին ադրբեջանցիների փոխարին էին տանում։ Նրանք նստած ասում չայխանաներում չայ էին խմում։ Ալիևի հայրը չի մասնակցել պատերազմին, իրան ընկնավոր ձևակերպել։ Ոչ բանը չեն մասնակցել։ Մի հատ գեներալ ցուցանմուշի համար չեն ունեցել։ Երբ որ պետք է լինում, ասենք Ղարաբաղի հայերը, որ այդքան փոքր տեղից այսքան հերոսը գեներալ են տվել, ասում են նաշի ադրբեջանցի, երբ որ պետք է լինում, ասում են հայերը հեչ են, գիտեմ։ Մի հատ գեներալ չի ադրբեջանցի։ Եվ ուրեմն ադրբեջանցիները հայրենականում խայտարակ տխուր քրոնիկոն ուսումնասիրելուց հետո, որ մի վանդալ ադրբեջանցու ձեռքը կդողա քանդել ու ավերել հայերի արձաններն ու անունները, որ թողել են հայկական անջնջելի հետքը նացիզմի դեմ պայքարում։ Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի նախագահները համաձայնության են եկել կալանավորների փոխանակման վերաբերյալ, այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Իհարկե, մանրամասները մշակվում են համապատասխան լիազոր մարմինների միջոցով, ասել է ռուս պաշտոնյան փոխանակման մանրամասները չհայտնելով։
Մարտի 27-ին Մոսկվայի ժամանակով ժամը 21-ից մինչև մարտի 28-ը ժամը 7 ընկած ժամանակահատվածում Ռուսաստանի Դաշնության հակաօդային պաշտպանության համակարգերը որսացել եւ ոչնչացրել են ուկրաինական 296 անօդաչու թռչող սարք տարբեր մարզերի օդային տարածքներում։ Գերատեսչության փոխանցմամբ անօդաչու թռչող սարքերը խոցվել են Մոսկվայի, Բրյանսկի, Բելգորոդի, Վլադիմիրի, Վորոնեժի, Իվանովոյի, Կալուգայի, Կուրսկի, Օրիոլի, Ռիազանի, Սմոլենսկի, Տվերի եւ Տուլայի մարզերի օդային տարածքներում։ Ղրղզստանի մայրաքաղաք Բիշքեկում անցկացվելու է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստը։ Մասնակիցները մտադիր են քննարկել հավաքական անվտանգության տարածաշրջաններում ռազմական անվտանգության սպառնալիքներն ու մարտահրավերները, ինչպես նաև կազմակերպության ռազմական բաղադրիչի զարգացման հարցերը։ Հայաստանի մասնակցության մասին չի հաղորդվում։ Նիստի շրջանակում նախատեսվում է հապկանդամ երկրների պաշտպանության նախարարների երկկողմ հանդիպումների անցկացում։ Չինաստանի Հանչժոու քաղաքում տեղի ունեցել եզակի միջոցառում աշխարհում առաջին քիքբոքսինգի մրցաշարը, որին մասնակցել են Anitri Robotics-ի ստեղծած մարդանման ռոբոտները։ Մարտերին մասնակցել են 1 մետր 32 սանտիմետր հասակով եւ 35 կիլոգրամ քաշով ռոբոտներ, որոնք հեռակառավարվել են ինժեներների կողմից։ Իլոն Մասկի SpaceX ընկերության արձակած Starship նախատիպ տիեզերանավը կրող հրթիռի 9-րդ փորձարկման թռիչքն ավարտվել է անհաջողությամբ։ Ընկերությունը հայտնել է, որ տեղի է ունեցել տիեզերանավի արագ չպլանավորված ոչնչացում։ Տիեզերանավը մտել է ուղեծիր, սակայն որոշ ժամանակ անց խափանվել է դրա բարձրության կառավարման համակարգը։ Երկրի շուրջ 1 պտույտից հետո այն կորցրել է վերահսկողությունը եւ սկսել երկրի մթնոլորտ մտնել Հնդկական օվկիանոսի օդային տարածքում։ Starship-ի հետ կապը կորել է մեկնարկից 10 րոպե անց։